Ներառական կրթության մեջ առկա խնդիրները թեմայով Գյումրու դպրոցների տնօրենների հետ հանդիպում քննարկում է տեղի ունեցել։ Շիրակի փոխմարզպետ Սոֆիա Հովսեփյանը խոսել է ներառական կրթության որակի բարձրացման մասին, մտահոգություն հայտնելով, որ 2019 թվականից համընդհանուր ներառական կրթությանն անցնելու պարագայում ոլորտում բազմաթիվ չլուծված հարցեր ու խնդիրներ կան։ Սոֆիա Հովսեփյանը պատասխանել է դպրոցների տնօրեններին ուզող հարցերին։ Ներառական կրթության համակարգում փոխմարզպետի համոզմամբ պետք է արմատական փոփոխություններ արվեն, հասնաբերապես այդ դպրոցներ փոխվի վերաբերմունքը, խոսքը, իսկ այն դպրոցները, ովքեր դերևս ներառական կրթական ծրագիր չեն իրականացնում, պետք է պատրաստ լինեն դրան, տեղեկացված, որպեսզի 2019 թվականին համընդհանուր ներառական կրթական համակարգը բաց թողումներ չունենա։ Արդեն 19 թվականին մենք կարողանանք կանգնել միայն այն հարցի առաջ, թե ինչպես լուծվի այս երեխայի սոցիալական խնդիրը եւ ոչ թե կրթական խնդիրը, որպեսզի 19 թվականից կրթական խնդիրների առջև նույնպես չկանգնենք, մենք այսօր պետք է գործ Եվ արդեն լսեցիք, որ դպրոցների հետ համաձայնության եկանք և շեշտը դրվեց առաջին հերթին դպրոցներում իրականացվող ներառական կրթության վերաբերմունքի փոփոխության վրա, որովհետև եթե վերաբերմունքը չի փոխվում դպրոցում, որքան է կրթական ծրագիրը մենք թեթևացնենք, ապա այդ կրթական ծրագիրը իր հաջողությունը չի